Սա Լեռնային Ղարաբաղը Հայաստանի Հանրապետությանը կապող ճանապարհի վրա գտնվող նախկին անցակետն է։ Տեսնում եք ինչ է մնացել։ Սա լինելու է նոր անցակետը։ Այսօրվանից Արցախի հյուսիս-արևմտյան Քարվաչարի շրջանն անցավ Ադրբեջանի վերահսկողության ներքո։ Արցախում պատերազմը դադարեցնելու վերաբերյալ Հայաստանի, Ադրբեջանի ու Ռուսաստանի ղեկավարների նոյեմբերի 9-ի հայտարարության համաձայն Կելվաջարի շրջանը, հետևաբար նաև Արցախը հյուսիսից Հայաստանին կապող ճանապարհը Ադրբեջանին պետք է անցներ նոյեմբերի 15-ին, սակայն ժամկետը երկարաձգվեց 10 օրով, մինչև նոյեմբերի 25-ը։ Այսօրվանից Արցախի հյուսիսային հատվածով դեպի Հայաստան Վարդենիս մեկնելիս հայկական վերջին բնակավայրը, որը գտնվում է Մարտակերտի շրջանում և որը մնում է Ստեփանակերտի իրավազորության ներքո, Գետավան գյուղն է, դրանից 2-3 կիլոմետր արևմուտք սկսվում է Շահումյանի կամ արդեն Քելբաջարի շրջանը։ Գետավանը դարձել է սահմանամերձ։ Գյուղում ի՞նչ մտք են, գյուղացիներ ի՞նչ են ասում։ Ոչ մեկը չգիտի։ Վաղն էլ կարող ական ասենց տեղից թողեք գնացիք, պիտի կամ գնանք, կամ ի՞նչ անենք։ Տեսնում եք Թարթար գետը, պատերազմի ժամանակ ադրբեջանական զինուժը հարվածել է նաև կամուրջին։ Վտանգ զգում եք, որ հիմա ադրբեջանցները գալու են, օրինակ, եթե գան բնակվեն։ Դե հլը որ չենք տեսե։ Հələ որ սպասում ենք, անտենանք ոնց կլինի։ Հələ չենք կարա ասենք, էլի ինչ կլինի, չի լինի, կտան չեն տա։ Տարբեր ձևի խոսակցություններ աֆերում։ Ադրբեջանին փոխանցվելու ժամեր առաջ նոյեմբերի 24-ին Քարվաճարի ամենահայտնի հայկական եկեղեցին Դադիվանքը բազմամարդ էր։ Բազմաթիվ հայեր եկել էին, ինչպես իրենք էին ասում, հրաժեշտ տալու Դադիվանքին։ Մայրուղուց դեպի վանք տանող ճանապարհին ռուսական զինուժի 3 հենակետեր էին, վերջինը հենց Համալիրի տարածքում։ Տեսնում եք, դեպի վանական Համալիր տանող ճանապարհի սկզբնամասում ռուսական զինված ուժերի խաղաղապահ հենակետն է։ Հիմա բարձրանանք վերև, տեսնենք ինչ է կատարվում վանական Համալիրում։ Всем добрый. Оружие, боеприпасы, дроны имеются? Нету? Можете проезжать на верхнюю парковку. Спасибо. Ксашат, мец был бергутюне, король майскан асел. Я келенгуна вечнан кам, мерса пучуну даравор, тенанку вишенг. Տեսնում եք, որ անմիջապես վանական Համալիրի տարածքում նույնպես ռուսական զորք է տեղակայված, խաղաղապահներ, այսօր բազմամարդ է վանական Համալիրում, մարդիկ գալիս են, ինչպես իրենք են ասում, վերջին հրաժեշտը տալու Դադիվանքին։ Էսի վերջ չէ, էլի, այդ մեր վերջի այց չի ստեղ։ Ես հույս ունեմ, որ մենք ստեղ նույնիսկ այցելելու ենք։ Մեր 15 թվականին կարող չմասի գնացի դրատա իր կարծա ղարսից։ Հիմա էլ մենք ենք հասել գենացի տրել, վերա 49 թվին մեզ ակսորալուն Ալտայսկի կրայ, 56 թվականին եկավըմ, կարոտը քաշալում Ղարաբաղին, հիմա մեկ էլ եմ գնում տուն, տունը սնդեղա, ոնց կլինե վերջը տրան։ Բայց շատ մեզ ցավա, որ կորցնում ենք այս ամենը, ոչ միայն Դադիվանքը, այլ շրջանը, որ կորցնում ենք, սա Հայաստանի և պատմության ամենա վատ ու մութ էջերից մեկն է, որը որ չգիտեմ ժամանակի ընթացքում կլինի ուղղել, թե ոչ։ Քարվաճար Վարդենիս ճանապարհին նման բազմաթիվ օբյեկտներ կային արդեն և սեփականատերերը, տեսնում եք, ապամոնտաժում են, որպեսզի տանեն կամ Արցախի այլ շրջաններ կամ Հայաստան։ Մենք միջև վերջ որոշել ենք պահենք, բայց հետո տեսանք, որ չէ, հիմար չէ։ Այսեն հանգա հայտ ռեստորան նալի, Նիկոլի հետ մը որ չեն տվա։
Քարվաճար վարդենիս ճանապարհին նման բազմաթիվ հեկեր կան, ապա մոնտաժված, սեփականատերերի կողմից սարքավորումները դուրս է բերվել, արերը կտրված, հոսանքի նման իրավիճակ է։ Հա գալու են մի քանի ժամից, այդտեղ ադրբեջանցիներ են գալու, այս քո նկարածը տեսնելու են Արեկ։ Ահա։ Դու ինչ ես ուզում, որ իրենք ինչ մտածեն, ինչ ասեն։ Ես չգիտեմ իրենք ինչ են մտածելու, բայց այս են ինչ որ արվում է հիմնականում միշտ ներկայության մասին, հա։ Մեր ներկայության մասին է այդտեղ։ Անկախ նրանց ինչ են իրենք ուզում։ Ու տենց երևի։ Thank you.